Իրենք գտնվում են ակնհայտը, դա բոլորը գիտեն, իրենք գտնվում են շատ ծանր կացության մեջ, որովհետև կներեք այս արտահայտությանս համար, ժողովրդական քաղաքային արտահայտությանս համար, իրենք մնացել են իրենց պրիոմի տակ։ Մենք իրենց թույլ ենք տալու, իրենք միջև վերջ մաշեցնեն իրենց բոլոր հնարավորությունները։ Ես առիթից օգտվելով ուզում եմ ժողովրդից ներողություն խնդրել։ Հարգելի համակարգախացիներ, մենք ես ներողություն եմ խնդրում, որ դուք ստիպված եք լինում այս խցանումների, այս իրավիճակների ականատես լինել։ Խնդրում եմ, մի քիչ դիմացեք։